Հասարակության ձայնը մեր եթերում, հարթակ։ Բարի օր, եթերում հարթակ հաղորդաշարն է։ Հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի հարթակի հաղորդման թեման այսօր աշխատանքի իրավունքն է։ Սահմանադրության հոդված 29-ը ամրագրում է. յուրաքանչյուր քաղաքացի ունի աշխատանքի ազատ ընտրության իրավունք։ Յուրաքանչյուր ոք ունի արդարացի եւ պետության կողմից սահմանված նվազագույնից ոչ ցածր աշխատավարձի, անվտանգության ու հիգիենայի պահանջները բավարարող աշխատանքային պայմանների իրավունք։ Քաղաքացիներն իրենց տնտեսական, սոցիալական եւ աշխատանքային շահերի պաշտպանության նպատակով ունեն գործադուլի իրավունք։ Այս իրավունքի իրականացման կարգը եւ սահմանափակումները սահմանվում են օրենքով։ Մայիսի 1-ը որպես աշխատավորի օր այլևս մեծ շուկով չենք նշում, թերևս արկա գործազրկության ֆոնին տոնն իմաստազրկվել է։ Հայաստանում այսօր աշխատանք ունենալը լուրջ խնդիր է։ Մեր երկրում աշխատանքի ընտրության իրավունքը խիստ սահմանափակ է, պայմանավորված գործազրկության բարձր մակարդակով, իսկ աշխատողն էլ շատ խոցելի է գործատուի առաջ, թեպետ ոլորտը կարգավորված է օրենքներով։ Ինչպես պետք է աշխատողը պաշտպանի իր իրավունքը եւ ինչպես դառնալ անփոխարինելի։ Թեմայի մասին քիչ հետո տաղավարում զրուցելու ենք տեղեկատվական տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության տնօրեն Կարեն Վարդանյանի հետ։ Մինչ այդ առաջարկում եմ լսել խնդրին առնչվող ռեպորտաժը։ Մայիսի 1-ը պատմության մեջ մտել է 1886 թվականին։ Ամերիկացի բանվորները հանուն սեփական աշխատանքի իրավունքի պաշտպանության դուրս եկան փողոց։ Գործադուլն ու երթն ավարտվեց ոստիկանների հետ արյունալի բախումներով։ 1889 թվականին Փարիզի կոնգրեսը հայտարարեց այս օրը որպես աշխատավորների օր։ Տոնը նշում են ավելի քան 140 երկրում, այդ թվում նաև Հայաստանում։ Մայիսի 1 աշխատողի եւ նրա իրավունքների պաշտպանության օր։ Այն կապված է ամենակարևոր խնդրի աշխատանքի հետ։ Աշխատանքային օրենսգիրքն ու բազմաթիվ նորմատիվ ակտեր ստեղծվել են հենց աշխատողներին պաշտպանելու համար։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Թադևոս Ավետիսյանը պարզաբանում է. Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքը ընդունվել է 2004 թվականին, 2005 թվականից ուժի մեջ է մտել եւ աշխատանքային օրենսգրքով հստակ սահմանված են աշխատողների իրավունքներն ու պարտականությունները, ինչպես նաեւ գործատու եւ աշխատող փոխհարաբերությունների ծագման, իրականացման, դադարման իրավական հիմքերը։ Աշխատողի իրավունքի պաշտպանը պետությունն է, դա օրենքով։ Մինչդեռ իրականում աշխատողը գրեթե անպաշտպան է գործատուի առաջ։ Խնդիրը խիստ արդիական ստվերային աշխատատեղերն են։ Ինչ է անում պետությունը ստվերը կրճատելու համար։ Աշխատողների իրավունքների պաշտպանության առումով հիմք ընդունելով նաև օրենսգիրքի սկզբունքները շատ է կարևորվում հենց իր աշխատողի եւ իրավագիտակցությունը եւ իրավունքների համար համապատասխան քայլերի իրականացումը։ Աշխատողի իրավունքների պաշտպանության երկրորդ կարևոր օղակը արհեստակցական միություններն են կամ աշխատողի ներկայացուցիչները։ Իսկ ինչով է զբաղված Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիան։ Հարցին էլ պարզաբանում է տալիս Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիայի փոխնախագահ Բորիս Խարատյանը։ Այն տպավորությունն է ստեղծվում, որ արհմիությունը բոլորի շահերը պետք է պաշտպանի, բոլոր աշխատողների։ Ոչ, արհմիությունը կարող է պաշտպանել իր անդամների շահերը։ Այսինքն, եթե դուք արհմիության անդամ եք, մենք կարող ենք ձեր շահերը պաշտպանել օրենքին համապատասխան։ Եթե դուք արհմիության անդամ չեք, մենք կարող ենք ձեզ խորհուրդ տալ, ինչպես վարվել, ինչ անել, ուր դիմել։ Մեկ տարբերակ էլ կա, ըստ Բորիս Խարատյանի յուրաքանչյուր անձ կարող է օրենքով չարգելված բոլոր միջոցներով պաշտպանել իր իրավունքները։ Կա նաև մեկ հանգամանք եւս։ Քաղաքացին տեղյակ է իր իրավունքներից, բայց հարմարվում է գործատուի պահանջին։ Այս առումով աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետը նշում է. Ցավոք Հայաստանում աշխատաշուկան ունի քրոնիկ բացասական հաշվի մնացորդ, այլ կերպ ասած աշխատաշուկայում առաջարկը գերազանցում է պահանջարկը, ավելի շատ, ինչը բերում է գործազրկության բարձր մակարդակի, հատկապես երիտասարդների շրջանում։ Այսօր Հայաստանում գործազրկության մակարդակը 17%-ից մի փոքր ավելի է, եւ սա իրական մարտահրավեր է, նշում է Թադևոս Ավետիսյանը։ Նրա խոսքով 2015 թվականի համար մոտ 2.4 միլիարդ դրամ է նախատեսված անմրցունակ անձանց զբաղվածության խթանման համար։ Իսկ Հայաստանում աշխատանքը եւ աշխատողը արժեք ունեն, Արհմիությունների կոնֆեդերացիայի փոխնախագահ Բորիս Խարատյանն ասում է. Ես չէի ասի, որ արժեք չունեն, որովհետև վարձատրվում է աշխատանքը, այլ բան է ինչ չափով է վարձատրվում եւ ինչքանով է այդ վարձատրությունը համապատասխանում իրականությանը, այսինքն գնողունակությանը։ Տեսեք, մենք ունենք նվազագույն աշխատավարձ։ Հայաստանի Հանրապետությունում օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձը կազմում է 50,000 դրամ։ Այդ թիվը ոչ մի հաշվարկ իր մեջ չի պարունակում։ Իսկ ինչ գիտեն իրենց աշխատանքային իրավունքների մասին քաղաքացիները, լսել ենք նաև նրանց։
Ունեմ, աշխատում եմ։ Ես ինքս արմիության աշխատող եմ։ Մենք ենք պաշտպանում մեր աշխատողների իրավունքները։ Երաժիշտ եմ։ Աշխատանքային իրավունքը այնա, որ մենք պետք է աշխատենք, չխախտենք օրենքը։ Գրանցված եմ, ես Անա Ձեռներից եմ, ես էլ աշխատում եմ իմ խանութում։ Ես հենց հիմա գնում եմ վերապատրաստման ատամնաբուժական, որ ավելի հնարավորությունները շատ լինեն, բուժքույր եմ։ Հայաստանում ոչ աշխատանք չունենք, Հայաստանում մարդ կա որ աշխատանք ունի։ Մտածում եմ, շատ լուրջ մտածում եմ, պայքարում եմ աշխատանք ունենամ, բայց չեմ ունենում, չկա։ Ի վերջո ինչ բան է աշխատանքը, որը հատուկ է միայն մարդուն։ Աշխատողների շահերի պաշտպանն ասում է. Ցանկացած աշխատանք, որը ուղղված է կամ նպաստում է բարոյական կամ նյութական արժեքների ստեղծմանը, ի նպաստ մնացած այլ մարդկանց։ Եթերում հարթակն է։ Մասնագիտական տեղեկատվություն տալը հարթակ հաղորդաշարի երկրորդ էջի նպատակն է։ Հաղորդման այս հատվածում ներկայացնում ենք հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի տվյալները։ Այս պահին տաղավարում իմ զրուցակիցն է կենտրոնի փորձագետ Անգելինա Մակարյանը։ Բարև ձեզ, Անգելինա։ Բարև ձեզ։ Ասացեք, խնդրեմ, ինչ տվյալներ ունեք հասարակության զբաղվածության վերաբերյալ։ Ըստ ազգային վիճակագրական տվյալների, Հայաստանի Հանրապետության բնակչության 15-ից 75 տարեկանների 44%-ը զբաղված է։ Սակայն անձն աչքով էլ կարող ենք տեսնել, որ Հայաստանի Հանրապետության բնակչության գլխավոր եւ առաջնային խնդիրներից մեկը գործազրկությունն է, իսկ աշխատանքի առկայության դեպքում ֆինանսական ցածր վարձատրությունը։ Այսինքն անգամ այն դեպքում, երբ մարդը ունի աշխատանք, միևնույնն է նա դժգոհում է ցածր աշխատավարձից։ Իսկ ո՞րն է ամենագլխավոր մտահոգությունը ըստ հարցվածների։ Հասարակության 79.8%-ը նշել է, որ դժգոհ է երկրում տիրող իրավիճակից, ընդ որում հիմնական պատճառաբանությունը նշվում է աշխատանքի բացակայությունը, գործազրկության բարձր ցուցանիշները։ Հասարակության 93.5%-ը մտահոգված է հավանական ֆինանսական կտրուկ փոփոխություններից, եւ միայն 6.5%-ն է վստահ, որ ապագայում կտրուկ ֆինանսական փոփոխություններ չեն սպասում։ Ընդ որում աշխատանք ունեցողների 77%-ին մտահոգում է աշխատանքի կորցնելու հանգամանքը։ Անգելինա, իսկ արդյոք կան ուսումնասիրություններ երիտասարդության շրջանում այն մասին, թե արդյոք հավատում են նրանք, կարող են գործ գտնել, թե ոչ։ Շատ ավելի մտահոգիչ են տվյալները գործազրկների եւ ուսանողների աշխատանք գտնելու նկատմամբ հավատի հետ կապված։ Գործազրկների 82.7%-ը կարծում է, որ չի գտնի աշխատանք կամ կգտնի շատ մեծ դժվարությամբ։ Հարցման մասնակից ուսանողների 84.8%-ը նույնպես նշել է, որ մտահոգված է այս հարցի վերաբերյալ եւ կարծում է, որ կհանդիպի մի շարք դժվարությունների աշխատանք գտնելու գործընթացում։ Այդ դեպքում կարող եք ասել երիտասարդների քանի տոկոսն է զբաղված, ունեք նման տվյալներ։ Նման տվյալներ կան Հայաստանի Հանրապետության երիտասարդության, այսինքն 18-ից 30 տարեկան խմբի միայն 28%-ն է զբաղված։ Շնորհակալություն Անգելինա տվյալները մեզ տրամադրելու համար, իսկ ռադիոլսողներին հիշեցնեմ, որ եթերում հարթակն է։ Մենք շարունակում ենք մեր զրույցը։ Քիչ հետո տաղավարում մեզ կմիանա մեր հյուրը։ Հայրային ռադիոյի եթերում շարունակվում է հարթակ հաղորդաշարը։ Այսօր խոսում ենք աշխատանքի մասին։ Այս պահին իմ հյուրը տեղեկատվական տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության տնօրեն Կարեն Վարդանյանն է։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Պարոն Վարդանյան, այսօրվա տնտեսական համակարգում հնարավոր է արդյոք Հայաստանում լուծել գործազրկության խնդիրը, որը ըստ պաշտոնական տվյալի մոտ 18%-ի է արդեն հասնում։ Հայաստանը ընդամենը մի քանի տարի առաջ, գուցե 25 տարի առաջ, բավականին լուրջ զբաղված երկիր էր եւ միտումնավոր իրականացվեց ապա ինդուստրիալացում երկրի, որովհետեւ այս ռեգիոնում աշխարհի ուժեղներին ձեռ չէր տալիս, որպեսզի մի երկիր լինի մերձավոր արևելքի, այսպես ասած, մեջ, որը հզոր տնտեսական ներուժ ունի, եւ ցավոք սրտի մենք հայտնվեցինք զբաղվածության իմաստով բանանային հանրապետության կարգավիճակում, երբ որ կազմակերպված գյուղատնտեսությունից դառավ անհատական գյուղատնտեսություն, երբ որ արդյունաբերություն ընդհանրապես չկա, կա ծառայություններ մասամբ եւ այլն, այսինքն բավականին վատ վիճակի մեջ հայտնվեցինք եւ բնականաբար այդ վիճակը իր հետևից բերում է գործազրկություն։ Հիմա պետքա նայել, թե այդ գործազրկությունը ոնց անենք, որպեսզի այդ իրավիճակից դուրս գանք։ Գյուղատնտեսության ոլորտում ակնհայտ է, որ դա կոոպերատիվ շարժումն է, որովհետեւ աշխարհում չկա որևէ լեռնային երկիր, որտեղ հաջողակ գյուղատնտեսություն կա եւ կոոպերացիա չկա։ Բայց լուրջ մշակութային խնդիրներ կա մեր մոտ, որովհետև կոոպերացիան որոշակի արժեհամակարգի դեպքում է աշխատում, երբ որ մարդիկ գնահատում են համատեղ աշխատանք։ Իսկ քանի որ մեր մոտ այսպես անկյունաքար է դրված փողային արժեքը, որը բերում է նրան, որ մարդիկ իրար գցում են, իրար խաբում են եւ դրանով այնպես են խարխլում մարդկային հարաբերությունները, որ կոոպերացիայի մասին արդեն խոսք գնալ շատ դժվար է։ Վերադառնալով քաղաքային բնակչությանը, մեր բոլոր քաղաքները դրանք եղել են բարձր տեխնոլոգիական
քաղաքներ, այսինքն մենք հենց այս քաղաքներ չենք ունեցել, իրականում այդ բոլոր քաղաքներում եղել են խոշոր գործարաններ, հիմնականում էլեկտրոնիկայի, էլեկտրոտեխնիկայի, մեքենաշինարարության եւ այլն, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է գնանք դա վերականգնելու ճանապարհով եւ այսօր աշխարհում իրավիճակը դրա հնարավորությունը մեզ տալիս է։ Այսօր աշխարհում շատ մեծ բարձր տեխնոլոգիական աշխատողների, ինժեներների պակասություն կա, որը որ 18 թվականին հավասարալներում մոտավորապես 3 միլիոն ինժեների։ Այսինքն աշխարհի դեֆիցիտը մեզ շանս է տալիս այդ գործերը բերել Հայաստան, որովհետեւ մենք քանդվել ենք, այդ քանդվելը միանգամից է կատարվել, բայց նորից վերականգնելը հնարավոր է միայն փուլը առ փուլ։ Դրա համար բարձր տեխնոլոգիական ոլորտում ակնհայտ է, որ մենք կարող ենք, եթե արագ կրթական ծրագրեր ձևավորենք, կարող ենք հավակնել մեծ քանակությամբ աշխատանքի, որը կարա գա դրսից։ Եվ այդ նպատակով մենք նախագծել ենք ինժեներական լաբորատորիաներ, որը ուզում ենք բոլոր դպրոցներում լինի, եւ որի նպատակն է, որ երեխան դպրոցն իսկ ավարտելուց արդեն հավակնի առնվազն 150-200 դրամ աշխատավարձի, մինչև համալսարան ընդունվելը։ Մյուս ճանապարհը կարծում եմ, որ շատ կարևոր է ձեռներեցության զարգացումը, իրական ձեռներեցության, որովհետև երբ որ ասում են ձեռներեց, ավելի շատ կեղծ ձեռներեցության մասին խոսք կա, երբ որ ասենք օլիգարխիկ մարդիկ կոչվում են ձեռներեցներ։ Իրականում նրանք ձեռներեցներ չեն, նրանք բիզնես չեն ստեղծում։ Որպեսզի մենք կարողանանք այստեղ բավարար աշխատատեղեր ստեղծենք, մենք պետքա դրսում մրցակցենք, այսինքն մեր արտադրանքը պետք է այնքան լավը լինի, որ դրսում վաճառվի, եւ որպեսզի այդպես արտադրանք ունենանք, մեզ պետք է այդ տիպի ձեռներեցներ ստեղծել, այսինքն մարդիկ, որոնք այդ գործը կազմակերպեն։ Մյուս խնդիրը մենք ազգային առանձնահատկություններ ունենք, որը որ այսօր շատ բացասական է ազդում աշխատանքի վրա։ Մեր մոտ պայմանավորվում է, հենց երկրորդ օրվանից այդ մարդը ուղեղի մեջ մի հատ հաշվիչ է միացնում, շատ տվեցին, քիչ տվեցին, չէ, շատ տվեցին, բայց այսքան տվածի դեմ այսքան աշխատեմ, գուցե այսքան տվածի դեմ մի քիչ աշխատեմ, ու այնքան այնտենց մտածում, չէ, շաքարախտեն են գնում։ Անպարտաճանաչություն է։ Չէ, դա անպարտաճանաչություն չի, դա մշակույթի մակարդակի վիճակ է, երբ որ արժեքային համակարգը բերած է փողից, ու անդադ այդ փողի հաշվարկ է գնում, թե այդ մարդին շատ տվեց, քիչ տվեց, թե գցեց, թե չգցեց եւ այլն, եւ այդ մարդու արտադրողականությունը շատ ցածր է անում։ Բայց դա մասսայական բնույթ է կրում, մասսայական բնույթ է կրում, այո, մասսայական բնույթ է կրում եւ դա տարբեր տեղեր ակնհայտորեն երևում է։ Մենք սովորաբար ձեռնարկությանը վերաբերում ենք որպես կթուկովի, ինչ որ մեկը, որը ինձ պարտական է, ինչ որ պատճառով, էլի։ Բայց դա միայն աշխատողների եւ հակառակն է կա։ Այ դա է ուզում հասկանալ։ Որովհետեւ բիզնեսի մեծ մասը հենց տենց է մարդկանց ձեռքը ընկել, այսինքն ռեսուրս է ընկել ձեռքը, եւ մարդը իրան թույլ է տալիս մասսայական անգործության պայմաններում անհարգալից վերաբերվել աշխատողին, անհարկի ազատել աշխատանքից եւ այլն։ Եվ հակառակն էլ կա։ Այս ամենը երկկողմանի է, այսինքն։ Երկկողմանի է, հա։ Երկու կողմն էլ մինուս կողմեր են։ Իհարկե կան եւ դրական կողմեր, այսինքն մարդիկ որպես աշխատող են ճիշտ վերաբերվում եւ որպես բիզնեսմեններ որպես իրենց աշխատողներին ճիշտ են վերաբերվում։ Պարոն Վարդանյան, դրանից ելնելով հետևել հարցն եմ ուզում տալ։ Արդյոք այս ամենը կրթության ոլորտի թերությունները չէ, այսինքն գործազրկությունը կարող են կապել նաեւ կրթության։ Ես կարծում եմ սա ընտանիքի թերությունն է, որովհետեւ ընտանիքում են ձևավորում աշխատանքի նկատմամբ վերաբերմունքը։ Օրինակ, եթե նկատեք, մեր մոտ իրավաբանի եւ տնտեսագետի պահանջարկ չկա, բայց մեր ծնողները շարունակում են երեխեքին ուղարկել իրավաբան եւ տնտեսագետ։ Ինչու՞։ Որովհետեւ ուզում են տեղ ուղարկեն, որ հետագայում այդ երեխան միտեղ տեղավորվի կաշառք վերցնի։ Ու իրանք բաց այդ երեխու դեմ խոսում են, որ այ գնաս, հետո քերին կտեղավորվես ինչ տեղը, մի 10 տարի տեղ աշխատես, հետո կաշառք կվերցնես։ Հիմա այդ մարդը գնում է այդ ամեն ճանապարհ անցնում է, 10 տարի անցնում է, իրան կաշառք տվող չկա, որովհետև առաջ եթե կաշառքը վերևից ներքև էր, հիմա մենակ վերևի մի քանի շերտում է մնացել։ Մարդը ասում է ոնց, բայց այսքան փող տվեցի, որ չսովորեմ, հետո փող տվեցի, որ չաշխատեմ, իրականում ընդունվեմ գործի, բայց գործ չանեմ, եւ այլն, հիմա սպասել եմ դի բերեն կաշառքը տան չեն տալիս։ Այսինչ երգիր արում, երգիրը երգիր չի։ Իր եզրակացությունը է տալնում, որ կաշառք չեն տալու, երգիրը երգիր չի։ Պարոն Վարդանյան, լավ, ուղղությունը փոխեմ հարցերից։ Ամեն դեպքում, ինչպես աշխատողները պայքարեն իրենց իրավունքի համար, ինչպես դա գրագետ անել։ Կապիտալիստական հասարակությունը ենթադրում է, որ բանվոր դասակարգը, իսկ պոստինդուստրիալ հասարակության մեջ ինժեներներն է դա բանվոր դասակարգին հավասար, անպայման նրանք պետք է իրենց իրավունքների համար պայքարեն, որովհետև խոշոր միջազգային կորպորացիաները մեծ հնարավորություններ ունեն եւ մեդիայի վրա ազդելու եւ տարբեր ազդեցություններ ունենալու, երկրների կառավարությունների վրա ազդելու եւ դրանով ոտնահարելու այդ մարդկանց շահերը։ Հիմա այդ մարդիկ պիտի պաշտպանվեն։
Տեսեք տարբեր երևույթներ կա, չէ՞, հացի մեջ ինչ որ հավելումներ անել, չգիտեմ, այլասեռությունները օրենսդրորեն պաշտպանել եւ այլ։ Այսինքն մարդիկ իրենց շահերը պիտի պաշտպանեն, հակառակ դեպքում ուրեմն ոտի տակ գնան եւ այստեղ շատ կարեւոր է որպեսզի մարդիկ հասկանան, որ դա կոլեկտիվ ձևով է արվում։ Ցավոք սրտի մեր մշակույթը ավելի շատ անհատական, ամեն ասում է լավ, ես մի ձևի յոլա գնամ, թող ինչ չկպնեն, ես այսինչ զարթուղի ճանապարհով իմ խնդիրը կլուծեմ, բայց սովորաբար դա չի լուծվում, մարդկանց կենսամակարդակը գնալով ցած է գնում։ Ու դա հիմնական պատճառն է, որ մարդիկ չեն հավաքում իրար գլուխ եւ իրենց շահերը չեն պաշտպանում։ Օրինակ գործազուրկները չեն գնում, պահանջեն աշխատանք եւ այլն։ Այսինքն ամեն մի ոլորտի մասնագետներ պետք է միավորվեն եւ իրենց շահերը պաշտպանեն։ 2015 թվականի համար կառավարությունը մոտ 2.4 միլիարդ դրամ է նախատեսել անմրցունակ անձանց զբաղվածության խթանման համար։ Դա ինչ կտա, արդյոք դա տեղին ծախս է։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես այդ փարոս համակարգերը, որոնք որ մարդկանց սովորացնում են չգործելուն, պետք է ընդհանրապես վերացվեն։ Խոսքը չի վերաբերում հաշմանդամներին գումար տալուն, այլ խոսքը գնում է չքավոր մարդկանց ինչ որ անիմաստ գումար տալուն։ Այդ գումարները տրվեն միայն եւ միայն աշխատանքի դիմաց։ Այսինքն դու ասում ես, որ քաղաքը օրինակ ունի այս խնդիրները, սա պետքա վարվի, սա պետքա ցանվի, այս ծառը պետքա էտվի, չգիտեմ, այս չափառը պետքա սարքվի եւ այլ, եւ սոցիալական աշխատանքի դիմաց պետքա տրվի, որպեսզի մարդիկ նախ իրենց հպարտությունը չկորցնեն, երկրորդը իմանան, որ իրենք հասարակությանը պետք են, հասարակությունից չկտրվեն, եւ երրորդը չփչանան, նրանց հոգեբանությունը չփչանա։ Ես կարծում եմ, որ դες պիտի արվի, ցավոք սրտի մեր մոտ այդպես չի արվում։ Եվ մենք կորցնում ենք հազարավոր մարդիկ, երբ որ մարդը ստանում է, չգիտեմ, 60,000 ինչ որ մի քանի երեխու կամ անձի նպաստ, նա էլ չի ուզում աշխատի։ Ասենք գյուղում ստանում է 60,000 դրամ նպաստ, կովը ծախում է, որպեսզի նպաստ ստանա, պատկերացրեք։ Ու դա կատաստրոֆիկ բան է։ Ես կարծում եմ, պետք է այս նպաստային համակարգից ամբողջությամբ հրաժարվել։ Եվ վերջին հարցը, աշխատանքը մեր հասարակության համար ինչ նշանակություն ունի։ Երեք տարբեր է, այտենց ընդհանուր չի։ Մարդիկ կան, որոնք իսկապես աշխատում են եւ գալիս են ձեռնարկություն եւ նվիրվում են ձեռնարկությանը, այսինքն հասկանում են, որ աշխատանքը դա հասարակական եւ թիմային աշխատանք։ Մարդիկ կան, որոնք աշխատանքի վերաբերում են սպառողական ձևով եւ ասում են դե գնամ միտեղ տեղավորվեմ, թող մի փող տան, էլի։ Ու ասենք ինքը իր ամբողջ մտածողությունն է, որ գլուխ պահի։ Հիմա դրանք շատ տարբեր են։ Դրա համար մենք ինչքան այդ տոկոսը նորմալ աշխատողների շատացնենք, այսինքն գաղափարապես նորմալ մարդկանց տոկոսը ավելացնենք, այնքան մեր արտադրողականությունը շատ կլինի, որովհետեւ այդ գլուխ պահող մարդիկ մեր ընդհանուր արտադրողականությունը, այսինքն մեր ընդհանուր կենսամակարդակը մենակ գցում են։ Շատ շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ, շատ շնորհակալ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք շարունակենք։ Աշխատանքն արժեք է, որը բացառապես ստեղծում է մարդը։ Մարդուն այդ հնարավորությունը տալը մեծապես կախված է պետության տնտեսական քաղաքականությունից։ Եթերում հարթակներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 13-ին։